աջակիցների հետ կապված իրենց հետագա անելիքների մասով եւ ինչպես իրենք նաեւ իրենց պիտի դրսեւորեն առաջիկա ժամանակահատվածում դեռ նախնական բայց կարծում եմ որ մենք մոտակա ժամանակներում պետք է փորձենք աջակից բառից անցնել թիմակից այս բառը որը բնութագրում է որոշակի քայլերի համատեղ քայլերի ուղղվածություն եւ պետք է փորձենք այդ թիմով շարժում ձևավորել Հայաստանի Հանրապետությունը հույսով եմ որ պատրաստ եք նման զարգացումների բայց իմ կարծիքով այդպիսի տրանսֆորմացիա ամենից բնականը կլինի այսօր դեք ես ցած հուզող մարդ չեմ ավելի ճիշտ երևի աշխարհում չհուզվող մարդիկ չկան ուղղակի կան մարդիկ որոնք ցույց չեն տալիս որ հուզվում են երևի ես այդ շարքին եմ ավելի դասվում բայց իրոք այս ամեն ինչը հուզիչ է եւ չափազանց պարտավորեցնող կրկնում եմ չափազանց պարտավորեցնող ձեզ բոլորիդ շնորհակալություն եւ այս հանդիպման մասնակցության համար, ձեր հարցերի համար, ձեր աջակցության համար, պայքարելու ձեր պատրաստակամության համար, անելիքները շատ-շատ են, մեր առջևում ճանապարհը բարդ է, բայց անցանելի ճանապարհը եւ համոզված եմ, որ մենք միասին ձեր աջակցության, ձեր պայքարով մենք հասնելու ենք մեր նպատակներին. Իսկապես հավատում եմ դրան։